Սիրելի բաժանորդներ, այսօր ձեզ հետ կցանկանամ կիսվել, թե ինչպես կարելի է խաշել կաղամբը, որպեսզի ունենանք այսպիսի հիանալի արդյունք, որ կարողանանք շատ հեշտությամբ փաթաթենք։ Շատ կարևոր է, որպեսզի ընտրենք ճիշտ կաղամբ, խաշենք ճիշտ ձևով և փաթաթենք ճիշտ տարբերակով։ Քանի որ այսօր ես ցանկանում եմ, որպեսզի փաթաթեմ կաղամբով տոլմա և կիսվեմ ձեզ հետ, և այն բավականին երկար է լինելու, դրա համար մաս-մաս կկիսվեմ ձեզ հետ։ Առաջինը, թե ինչպես կարելի է ճիշտ ձևով խաշել, կտրել, դասավորել կաղամբը, որպեսզի փաթաթելուց է լինի այն չափազանց հեշտ։ Տեսեք, մեր կաղամբի թեշտիկները ես արդեն արել եմ թե երկար և թե կարճ, որպեսզի դուք ինքներդ չափը որոշեք, ինքը խաշվել է, այսպես ճկուն է, ոնց ուզենաք կփաթաթեք։ Իսկ այժմ կցանկանամ մանրամասնորեն ներկայացնել խաշելու ողջ տարբերակը։ Մինչ տեսանյութը դիտելը չեք մոռանում բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար տեսանյութեր երբ տեղադրեմ, առաջինը դուք ստանաք։ Այսքանը սիրելիներ, ինչ կցանկանայի ներկայացնել այս պահին։ Իսկ այժմ դիտենք մանրամասնորեն տեսանյութը, թե ինչպես կարելի է պատրաստել կամ նախապատրաստել կաղամբը տոլմա պատրաստելու համար։ Ուրեմն այսօր մենք միասին կպատրաստենք կաղամբով տոլմա և կցանկանամ ձեզ հետ կիսվել առաջին հեշտին, թե ինչպես խաշենք մեր կաղամբը, որպեսզի հետո հեշտ լինի տոլման փաթաթելը։ Ուրեմն նախ և առաջ զգուշորեն կհեռացնենք փճացած մասը, տեսեք ես արդեն այստեղ կիսել։ Ու այսպես, որ նոր փճացած է կհանենք, թեպետ ինքը այնքան էլ վատ վիճակում չէ, սա էլ կարելի է օգտագործել։ Լվացնում ենք կաղամբը, ինչպես տեսաք, և ուրեմն կտրում ենք առանձին։ Այսպես բոլոր թեշտիկները առանձին հանում ենք, տեսեք, այսպես կկտրենք ու առանձին կհանենք։ Իրար մեջ հավասարաչափ կտեղադրենք, զգուշորեն կհանենք, իրար մեջ հավասարաչափ կտեղադրենք և կտնենք խաշվի։ Հիմա ես անեմ ու հետո կիսվեմ, պարզապես հիմա և նկարում եմ և կտրում եմ, մի քիչ հարմար չէ, որպեսզի առողջ հեռացնեմ։ Հիմա ես հանեմ ու ձեզ հետ նորից կիսվեմ։ Ուրեմն նաև ասեմ, հետևից կդարձնեք, շուռ կտակ, տեսնեք, որ թեշտիկն է ամենավերջումը, որպեսզի կտրեք հենց այս հիմքից, հանեք, որպեսզի կաղամբները առողջ այսպես դուրս գան և չկոտրվեն, չճակեն։ Նույնիսկ ամենաչոր կաղամբը կարող եք անել տոլմայի համար, իմ կաղամբս ասեմ ծանր կաղամբ է, որով կարելի է պատրաստել բորշ աղցաններ, բայց ես այս կաղամբով էլ կարող եմ պատրաստել հիանալի տոլմա, որովհետև իր թփերը տեսեք բարակ են ու նաև հարթ։ Շատ կարևոր է, որպեսզի կաղամբի թփերը լինեն հարթ։ Ես շատ մանրամասնորեն այսօր ձեզ հետ կկիսվեմ, որպեսզի դուք կարողանաք շատ լավ տոլմա փաթեք, որովհետև տոլման, ինչպես գիտենք, մեր հայկական ավանդական կերակրատեսակն է, որը սիրում են գրեթե բոլորը։ Ահա, հիմա տեսեք, սա եմ կիսի առաջինը, որպեսզի այսպես հեշտ դուրս գա։ Տեսեք, ինքը ինչքան հեշտ է դուրս գալիս։ Ահա, իսկ եթե տնենք կաղամբը ամբողջությամբ եպենք, նախ ինքը շատ երկար ժամանակ կեպվի, հետո էլ մեջը հում կմնա։ Դրա համար այսպես թփերը թուփ-արթուփ, որպեսզի ջուրը ազատ հոսք ունենա իրեն միջին մասերը և շատ լավ եռա։ Թուփ-արթուփ կհանենք և կստանանք այսպես հարթ մակերես, որն էլ արդեն կարողանանք հեշտությամբ եռացնելուց հետո կիսենք և փաթաթենք մեր կաղամբը։ Ես արդեն կաղամբները առանձնացրել եմ, իրար մեջ եմ տեղափոխել, այս մեջտեղի հատվածը, տեսեք, ինքը սպիտակ է, շատ սպիտակ է ու արդեն ունի մի փոքր խորտուպորտություն։
Ասեմ, որ այս սպիտակ կաղամբը աշտեն ես կօգտագործեմ աղցանների մեջ։ Եթե ուզում եք ավելի շատ պատրաստել կաղամբով տոլմա, ապա մեկ կաղամբ վերցրեք ևս։ Սա քանի որ ինքը քաղցրահամ է, այս սպիտակ հատվածը, ինքը շատ լավ աղցաններ կլինի։ Կարելի է սրանից ընտիր աղցաններ պատրաստել։ Ընդհանրապես աղցաններ պատրաստելու համար շատ կարևոր է ճիշտ կաղամբ ընտրել, ինչպես նաև եթե պատրաստում ենք տոլմա, փոշ կամ այլն։ Աղցաններ պատրաստելիս ընտրում ենք քաղցրահամը, իսկ տոլմա պատրաստելիս ընտրում ենք ավելի այսպես կանաչավուն եւ ավելի փափուկ, լավ մասշտաբով բաժանվող, այսպես տեսեք ինքը արդեն այստեղ մի փոքր արդեն կնճիռներ ունի, բայց սա երբ որ եռացնենք ինքը կբացվի, բայց քանի որ ինքը քաղցրահամ է եւ սրանով կարելի է յուրահատուկ աղցան պատրաստել, ես սա պարզապես չեմ օգտագործում եւ տոլմայի մեջ եւ կօգտագործեմ աղցանների մեջ, որը կպատրաստենք հավանաբար նորից միասին։ Իսկ այժմ այս կաղամբները կտեղադրեմ աշտեն իսկ տակացրած ջրի մեջ եւ այն կեռացնեմ այնքան, որպեսզի ինքը արդեն փափուկ դառնա։ Ժամանակը ինքներդ որոշեք, որովհետև գազը մեկին ուժեղ է, մեկին թույլ է, ես չեմ կարող ասել քանի րոպե, փափուկ դառնա, ճկուն դառնա, որ կարողանանք մենք փաթաթենք, չենք թողնում, որպեսզի այն շատ լեղկվի եւ պարտադիր կավելացնեմ մեջը ջրի 1 ճաշի տեղափոխեցի աշտեն իսկ տաք ջրի մեջ, հիմա կլցնեմ վրան 1 ճաշի գդալ աղը։ Աղամբը տեսեք մի փոքր ինքը կաթսայից բարձր է, բայց ոչինչ, երբ որ աշտեն ինքը սկսեց եռալ, աշտեն կնստի։ Հիմա լցնենք 1 ճաշի գդալ աղը, ոչինչ, կողք կլցնենք ինքը կլուծվի, կամ մենք կարող ենք սկզբից ջրի մեջ լուծել, հետո նոր անել, բայց քանի որ աղը ինքը միանգամից կտարածվի, ջրում ոչինչ։ Այնպես որ խնդիր չէ։ Եվ վրան կտեղադրենք աշտեն կապարիչը նորից, որպեսզի ինքը լավ խաշվի եւ այնքան, որպեսզի դառնա ճկուն զանգված եւ կարողանանք հեշտությամբ կաղամբը փաթաթել։ Հիմա կաղամբը ինքը կխաշվի, դուրս կբերեմ եւ նորից կկիսվեմ ձեզ եք։ Աշտեն կաղամբը պատրաստ է, աշտեն ինքը սկսում է դառնալ թափանցիկ գույն։ Հիմա տեղափոխենք ամանի մեջ, այնուհետեւ կիսվեմ թե ինչպես կարելի է կտրել եւ պատրաստել կաղամբով տոլման։ Տեսեք, աշտեն կաղամբը խաշել եմ, այսպես գեղեցիկ, ես երկու հատով փաթաթել տեղադրել եմ սինու վրա, ահա, այսպես, որպեսզի իրենք պաղին, իսկ հիմա էլ կիսեմ և ցույց տամ, թե ինչպես կարելի է կտրատել, որպեսզի հեշտությամբ փաթաթենք։ Հիմա կաղամբը վերցնում ենք, այսպես հադիկ, կտրում ենք այս մեջտեղի հատվածը հեռացնում ենք, որովհետև այս մեջտեղի կոտը շատ դժվար կլինի փաթաթել։ Սա կարող ենք թթվի մեջ օգտագործել կամ այլ նպատակներով։ Ահա, այսպես մեջտեղից էլ կկիսենք։ Ահա, մենք աշտեն ունեցանք փափուկ թփեր։ Ու կտեղադրենք աշտեն պատնոսի վրա։ Հիմա սա 2 հատ կդարձնենք կամ ինչքան, աշտեն չափը ինքներդ կորոշեք։ Մեկ ուրիշն էլ անեմ, մի քանի հատ անեմ, դուք տեսեք, աշտեն մնացածը ինքներդ կանեք։ Այսպես կիսեցինք, նորից այսպես մեջտեղից կկիսենք, այսպես գեղեցիկ կտեղադրենք։ Ես սա արել եմ 4 կաղամբը, բայց որ ավելի փափուկ կաղամբը քնեք, այսպես բռնեք վերևից, որպեսզի ինքը չճակի, չբացվի։ Ահա։ Ահա, և այսպես նորից կտեղադրենք, տեսեք ինչքան լավ ընտիր ստացվեց մեր կաղամբները։ Հիմա մնացածներ կտրատեմ, նորից կկիսվեմ ձեզ հետ։ Ահա եւ վերջ, տեսեք, կաղամբները աշտեն կտրատեցի, այսպես գեղեցիկ դասավորել եմ
Հիմա արդեն չափը ինքներդ կորոշեք։ Մեծ, փոքր կամ ինչպես որ կուզենաք արդեն կկիսեք կամ մեջտեղից այսպես բաժանում եք երկու մասի, կամ մեծ եք փաթաթում, փոքր եք փաթաթում, ինքը արդեն շատ ջգուն է եւ կարող եք ինչ ձև ուզում եք, այդպես էլ փաթաթեք։ Ահա։ Տեսեք, այսպես ինքը գեղեցիկ, դասավորված է, այնպես որ օգտվեք այս տարբերակից, հավատացեք, որ նույնիսկ փաթաթելը որ տոլման այդպես երկար եւ ողջ կերակրատեսակ է, չի ձանձրացնի ոչ մեկի փաթաթելու ընթացքում։ Եվ մի բան ասեմ եւս, մենք կանայքս երբ որ անում ենք ինչ-որ բան, երբում ենք համեղ է ստացվում կամ գեղեցիկ է ստացվում, իրականում դա բարձրացնում է նաեւ մեր տրամադրությունը։ Դրա համար ինչու՞ չփորձենք ամեն ինչ անել սիրով, գեղեցիկ եւ ընտիր։ Այսքանը այս պահին սիրելիներ, իսկ հաջորդ տեսանյութում կտեղադրեմ ամբողջական տոլման, ինչպես կարելի է փաթաթել, որպեսզի ունենա յուրահատուկ համ, որը անտարբեր չի թողնի ոչ մեկին։ Այսքանը սիրելիներ, ինչ ցանկացա այս պահին կիսվել ձեզ հետ, մնացեք մեզ հետ, ովքեր որ բաժանորդագրված չեն մեր ալիքում, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։